Բնականոն ընթացքը նշանակում են կանայի վրաժարական ինչերը։ Հինգ օրվա ընթացքում չէ պետք է դնել։ Չէ, համանդրությունն է, որ ինքները հստակ ասում են, որ 10 օրվա ընթացքում Հայաստանի Հանրապետության նախագահը ներկայացնել է նոր վարչապետի տեխնատիկությունը 10 օրվա ընթացքում, եւ դրանից հետո կառավարող ձեռնարկող կառավարությունը 20 օրվա ընթացքում կառավարությունը ներկայացրել է ծրագիր, որը որ հավանության արժանանալու պարագայում կառավարությունը շարունակում է աշխատանքը, մինչ այդ կառավարության նախկին անդամները իրականացնում են իրենց ամենը դպս պարտականությունները մինչ նոր կառավարման ձևավորումը։ Սա է պահանջը, օրենքը։ Ձեզ համար սպասելի է դաշնակցությունը։ Ինչ առումով։ Գիտեք, իշքա դա խնդիրներ եւ ամենը դպս ներքաղաքական սա գործընթացներով չի պայմանում, ես ավելի շատ զուտ կուսակցական աշխատանքային 3 գործադիրի նիստ է եղել, ավելի շատ ինֆորմացված չեմ, դուք երևի ինձ ավելի շատ եք ինֆորմացված, պարզապես ես տեղյակ եմ, որ տեղի ունեցել վարչապետի հրաժարականը, դա նախորդ շուշ նախկինում էլ է նմանատիպ խնդիր եղել, այդքանով, որքանով, ինչքան որ ասենք մամուլից։ Իսկ որ կար բազմաթիվ հարցեր, ես չի որ պետք է ասեմ, որ հա տեղյակ չի աշկերտես փակեր։ Գործընթացներ էին գնում, բարձրացնում էին բազմ հարցադրումներ, ամենայն դեպս կուսակցական ժողովի, ընդհանուր ժողովի չէ, գործադրի ժողովի ժամանակ երևի ծնում է հարցադրումները, շատ ավելի հանգամանալից ավելի պարզաբանումներ կտրվի։ Առավել, որ դուք սպասեք, որ ես շուտով մի բան ասեմ, ցավոք սրտի ես ձեզ դրա վերաբերյալ ձեզ կխնդրեմ, որ ինձ հարցեր չտաք եւ չասեք։ Ինչի համար, որովհետեւ տեղեկացված չեմ, կոֆեի բաժակն այդ տպավորությունը չեմ տալիս։ Մի բազմ անգամ ասել եմ, այո։ Հանդիպումը արդեն օրինակ հայերեն են ասում, որ իրենց համար սпасել է։ Կարծես թե փորձում են որպես հաղթանակ վերագրեն իրենց, որ այդ հնշումների արդյունքում այսպես եղավ, այսինքն շատ ճուրախանան ընդհանրապես քաղաքական հարցեր, ոչ ոչ աշխատանք։ Մեկ ասեմ, դեն ազգային ժողովը։ Գիտեք, ինչ կա, ես չգիտեմ ով ինքը ինչ վերագրում։ Ամենայն դեպքում ես նորից եմ գրկնում։ Հրաժարականի եւ այսպես ասած կառավարության անվստահության գործընթաց լրիվ այլ է։ Նորից եմ ասում, կացին կտրելու տպավորմանը, ծառը կտրելու բանը, տպավորություն չթողնեն, կացին ունեմ, կեթամ գվերեմ, ծառը կկտրեմ։ Դա լրիվ այլ է։ Ես նորից կրկնում եմ ձեզ, սա քաղաքական մեծամասնություն կա եւ քաղաքական մեծամասնությունն է որոշում այդ հարցը։ Մի կուզեն, չեն ուզի, դա այդպես է։ Եթե ինչ-որ պայմանավորված չէ հրաժարականը, որ նախացած։ Դե հիմա ես ձեզ ասում, չէ, հիմա եկեք, ես ձեզ հարցերին պատասխանեմ, ես գնամ, կարելի է։ Հա, չէ, ես հարցերին պատասխանեմ, չէ, այլ ուրիշ հարց չունեմ ես։ Չեմ կարծում, թե դա ճնշումներով կարող է պայմանավորված լինել։ Քանի որ ես եկել եի լրիվ ուրիշ բանի համար, բայց որպես կանոն դուք իսկ տանում եք ձեր դաշտը, ես ուզում եմ ասեմ, որ ես տեղեկացված չեմ։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար, բայց լավ, լավ, փակեցիք փոզիցիոնը, ես էլ ոչ մի հարցի չեմ պատասխանում, շնորհակալություն անձնական չէ, տեսական հարցերի համար։ Չէ, չի կարելի, հասկանում ես, դե մարդկանց դու իրենց խնդրում ես, ասում ես սիրելիներ ես, եկեք ինձ։ Ոչ թե ես այս հարցերին պատրաստ եմ պատասխանելու, նկարեք։ Լավ, Մաքսային հետ կապված բարձրագույն, Մաքսային հետ կապված արդեն չի կարելի, հասկանում եք, գոյություն ունի միա փոխադարձ հարգման նշան։ Լավ, ասի որ 90 ֆրանկա տեսակների հետ կապված 900 է։ 900, հա։ Շնորհակալություն։ Ո՞նն է։ Գնացի, չէ, հասկանում։ Չէ, չի կարելի, մարդկանց հարց ես տալիս, ասում ես 2 ֆրանկա ասես։ Չի կարելի, ասես, չգիտեմ, կոֆեի բաժակ, բա սենցը, ինչի՞ դես թունդես այդքան բանը։ Ինչն է նորմալ։ Ինչն է նորմալ։ Չէ, ձեր ինչն է նորմալ։ Նորմալը գիտեք որտեղ է մնում։ Ճշտենք հարցնեիք ինչ-որ բան։ Սիրունես, սիրելի, իմ կարծը գսին բերից դուս եկած, ասեմ, ես տեղեկացված չեմ, ֆրոստում եք ինձ ասնակ ուրիշ հարց։ Չէ, այդ հարցը։ Չի կարելի, չէ։ Չէ, մենք ձեր իրավունքը բրծում եմ այնտեղ, որտեղ սկսում եմ իրավունքը։ Մի խանգարեք, ասեցի, Մհեր ջան։ Դուք ոգևորված նկարեք։ Մհեր ջան, խնդրում եմ բանը։ Մի խանգարեք, ասեցի։ Ջան է տապրի։ Ինձ գերել են քիմի անթոնը, քանակեր պետք է բաց։ Ինչ եք ներքև, ես հեսա որ գամ վարորդի մոտիկ, ես դեզի կոկնեմ։ Խնդրում եմ օգնեք, տղա կորցրած մայր։ Լավ։ Մայրիկ ջան, ինչ եք ներքև, երբ որ ես բրծում եմ ստեղից վարորդի մոտ, ինչ եք։ Չեմ կարող սպասել։ Մեր ջան, խնդրում եմ, էլ ինչ կլինի, հրավիրի, ասես ներքևում սպասի, ինչ կլինի։ Լավ, 900 ֆրանկ տեսակների հետ կապված, ասացին որ արդեն հստակություն է։ Որոշակի հստակություն կա։ Կարենին ուղարկում։
Չեք հասկանում ինչ ասեցինք։ Նստեք այդտեղ, վերջ։ Մայրիկ ջան, հայերը բացատրում եմ, ասում եմ, իջեք ներքև, ստեղ ինչի՞ պետք է անեմ գրպանից ձեզ գումարտամ։ Իջեք ներքև կտամ։ Ինձ սովորական երևույթ է, իջեք ներքև կտամ ես։ Լավ։ Կա հստակություն, պարոն Այվազյան, դեռ ոչ, բայց տեղի ինչ-որ բան չէ տեղի ունեցել, որ քննարկում է կառավարությունը, կառավարությունը ես երբ որ փոխվի, տեսնենքով է քննարկել։ Մայիսին սպասեք պայմանագրի ստորագրում։ Որ Մաքսիմ Միջանյանի ոչոր հայտարարվեց համաժողովից։ Ուկրաինա ղրիմ ինչ ազդեցություն կունեն այս ամենի վրա, պարոն Այվազյան։ Լավ, ես էլ հոտ բան հարցի չի։ Չէ, հարցի չի, հասկանում եք։ Ուկրաինայում եթե ես ձեզ հարգում եմ, ես մի բան եմ սիրում կյանքում, եթե որևէ մեկին հարգում եմ, ես սիրում եմ ձեր հարգում։ Բայց հասկացան չէ լրագրողները, փակեցին է թեման։ Թեման չէ, հասկանում եք։ Ես չեմ ուզում որևէ բան, որևէ բանից ցուցտերներ չունեմ, որևէ մեկից ամաչելու չունեմ։ Որևէ մեկից գողացած բան չունեմ, որ մտածեմ, որ որևէ մեկից անանգ ստացած լինեմ։ Պարզապես ես սիրում եմ, որ ես մարդուն հարգում եմ, իրանք ինձ են հարգում։ Ես վստահ եմ առաջիկա 10 օրը ցանկացած հանրապետականի այս հարցերը անհրաժեշտ դալու են, էլ ես այնքան ինչ որ մի քիչ նայ հասկանալի։ Ես չեմ խուսափում, հասկանում եք, հարցերն ա վերաբերում։ Տեղեկացվածություն, դես ասում տեղեկացված չեմ ու դրանից հետո փորձելու շուտի բան։ Չեմ իմանում ու՞մ են նշանակելու։ Շատ հարու քննարկում կազմակերպել, քննարկում կազմակերպելուց հետո հանրապետական խորհրդով գնա ենթադրություններ կատարել։ Չեմ ուզում ես ընդհանրապես։ Լավ։ Եվ չեմ էլ հուշ տնում ենթադրություններ կատարելուց։ Պարզապես չեմ ուզում, եթե տեղեկացված չեմ, ոչ կոմպետենտ չեմ։